Այսքան մեծ թվով քաղբանտարկյալ մեկ էլ երբեք հիշում, որ եղած լինի Հայաստանում։ Արդար համարում եք մարդկանց քաղաքական հայացքների համար կալանավորելը։ Իհարկե ճիշտ չի։ Բայց դե դուսակալի, որ այդ մարդկանց այլ հանցանքների համար ենք կալանավորել։ Չեն ասում, մենք քաղբանտարկյալ չունենք։ Սուրբ երկիր աստեղից քաղբանտարկյալ։ Դու ոչ մեկը իրավունք չունեք անձնական կարծիք ունենալու։ Հասկանում ես, կամ արտահայտելու։ Այդ բոլորը որ նստած են տերտերները պանանակ, բան են անում, արդարություն են պանջում, ուժերը չի տան, կողմած պանանում, բանդարկը մա, արդարություն են պանջում, տրամար, ով մեղ չունենացել ամեղ որ սրեմ, հասկանալի է։ Ում ուզում են քաղաքական են սարքում, ում ուզում են քրեական են սարքում, սաղ սարքոյի գործը։ Չէ, դե չի ասի, որ ճիշտ աղջիկ ջան։ Բանդարկյալներ ենքան կան, որ ամեղ, ուղղակի, խեղճ, անօգնական, կամ գլխին սարքել են, շատ ընենց կան, որ սամսեմ ամեղ են։ Իհարկե, ճիշտ չի։ Ճիշտ չի, կամ դա երկար պահիլը մանավանդ, հա էլի կա, ամեն ինչին չափ կա։ Եթե նորմալ մարդը ոնց կարա լավ վերաբերվի, այդ ինչ հարց եք տալի։ Պարզա որ բացասական վերաբերմունք ունեմ եւ ձեզ մի բան ասեմ, կարողա գա մի օր, որ ասենք Հայաստանում 3 միլիոն քաղբանտարկյալ լինի, մի հոգի դուսը լինի, ուղղակի ասենք ինքը մենակ 3 միլիոնի չի կարա բռնի, էլի դրա համար։ Ասենք եթե այսօր 3 միլիոն չի, ասենք 40 քաղբանտարկյալն է, դա մենակ մի պատճառը, որ այդ մարդը մենակով չի կարող բռնի, ասենք 3 միլիոնի։ Բա խիչ են իրանք իրար դադամ, խիչ են իրանք իրար փագամ, որպես քաղբանտարկյալ, սաղ էլ կլիա ուզնիգ են։ Դե թողեց հան իրար փագեն էլի, քանի օկու պոչից բռնեց, ասես Վլադիմիր Գասպարյանին կա փագեն, բա խիչի փագեց, կամ մեր են բանին, Նեմեց Ռուբոյին, կամ Ծառուկյանին, սաղել իրան ասին, բերջի բարերն ասին, սա ովա որ մեզ կպնի, ասինքա ուժը պատմա, ինքը տրորմա, կես քաղբանտարկյալներին չի ապագում, որ աշխարհին ցույց տա այնքան արդար են որ գրագ այդ մարդկանց էլ կարան փագեն, անդիմադիրել կարան, ասինքա իբար իրանց համար մարդիկ պատժով, բդի պատժի սուտա զտնում են իրանք, ով իրանք զգացին մեկը հզորա կարողակա, ասենք պաշտոնի ու իրանքցի նախկինների օրը, որ ասենք լիսկաթափի ասիլափեր մուծվի, ոնց ես դու ասում խոստումներ տվեր, կարմիր գիծ կամերա, պարկեր չի լելու, հող չենք տալու մի թիս չկա, սորեկել ես Հայաստան, ես մի համիգեն մի չանց կար։ Ինձ համար տարբերություն չկա, քաղաքական կլի, թե անքաղաքական կլի, եթե մարդը նորմալ մարդ է, դու ոնց կարաս նրա անվան հետ խաղաս, կամ ասենք նրա հասարակական դիրքը չարաշային, հասարակության մեջ նաշից գցեն եւ այլ եւ այլ։ Ես ոչ մի բանը չեմ ընդունում վրա։ Ասֆալտը բան չի որոշվում։ Անարխիա վիճակ է, եթե մի բան ասում ես անպայման դրա համար ուզում ես չտունել պատասխան ես տալիս։